հարգելի գործընկերներ, մեր այսօր վա բոլոր երեկզեկուցվող հարցերը վերաբերվելու են 2024 թվականի մայիսի 26-ին Լոռու և Տավուշի մարզում տեղ ունեցած ջրհեղեղի հետևանքների վերացման հետ կապված միջոցառումների մեր հերթական փաթեթին, և դա կարծում եմ նաև լավ առիթ է, որ մենք ամփոփ ենք նաև թե այս ընթացքում ինչ ենք հասցրել արել, ինչն է հաջողվել, ինչը չի հաջողվել, ինչ հետևություններ ենք արել և ինչ անելիքներ կան առաջիկայում։ Եվ հետևաբար քննարկում ենք հարց համար 30-ը Հայաստանի Հանրապետության Լոռու և Տավուշի մարզերում առաջացած արտակարգ իրավիճակի հետևանքով հայտարարված աղետի գոտիների տարածքներում տնտեսվարողներին աջակցություն տրամադրելու ծրագիր հաստատելու մասին հարցը։ Զեկուցող Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն մեծարգով պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով առաջարկվում է աջակցություն տրամադրել Լոռու և Տավուշի մարզերում արտակարգ իրավիճակի հետևանքով հայտարարված աղետի գոտիներում տուժած տնտեսվարողներին աղետի հետևանքով առաջացած դժվարությունները հաղթահարելու և տնտեսական գործունեությունը շարունակելու նպատակով։ Տուժած տնտեսվարողների շրջանակը և պատճառված վնասները գույքագրվել են Լոռու և Տավուշի մարզպետարանների կողմից։ Տուժած տնտեսվարողներին օբյեկտիվ և համարժեք աջակցություն տրամադրելու նպատակով Էկոնոմիկայի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների, պետական նախարարությունների, պետական եկամուտների և քաղշին կոմիտեի համատեղ ջանքերով մշակվել է սույն աջակցության ծրագրի հիմքում ընկած սկզբունքներն ու մեխանիզմները։ Քաղաքաշինության կոմիտեի և Էկոնոմիկայի նախարարության աշխատակիցների կողմից իրականացվել են այցելություններ աղետի գոտի, տուժած յուրաքանչյուր տնտեսվարողի գործնեության իրականացման վայր, գնահատվել է ձեռնարկատիրական գործնեության վայր հանդիսացող անշարժ գույքի վնասվածության աստիճանը։ Նշված աշխատանքների արդյունքում տնտեսվարողների վնասվածությունը դասակարգվել է 3 աստիճանի. Ցածր, միջին և բարձր, որն էլ հիմք է հանդիսանում ծրագրի շրջանակում տրամադրվող աջակցության չափի հաշվարկման համար։ Ներկայացվող ծրագրի համաձայն տուժած տնտեսվարողների վերաբերյալ ամփոփ տվյալները Լոռու և Տավուշի մարզպետարանների կողմից փոխանցվելու են արտակարգ իրավիճակների հետևանքով ֆիզիկական և իրավաբանական անձանց պատճառված վնասները գնահատող Հանրապետական հանձնաժողովին, որի կողմից հաստատվելուց հետո ներքին գործերի նախարարության միջոցով տրամադրվելու են Էկոնոմիկայի նախարարությանը աջակցության գործընթացն իրականացնելու նպատակով։ Ներկայացվող ծրագրի շահառու են հանդիսանում աղետի գոտիներում ձեռնարկատիրական գործնություն իրականացնող և աղետից տուժած առևտրային կազմակերպությունները կամ անհատ ձեռնարկատերերը, ինչպես նաև աղետից տուժած ձեռնարկատիրական գործնության վայր հանդիսացող անշարժ գույքի սեփականատերերը։ Ինչպես արդեն նշեցի, շահառուներին աջակցությունը տրամադրվում է հիմք ընդունելով տնտեսվարողների կողմից կրած վնասվածության աստիճանը և բաղկացած է 2 բաղադրիչից։ Բաղադրիչ 1. Կախված տնտեսվարողի ձեռնարկատիրական գործնեության վայր հանդիսացող անշարժ գույքի մակերեսից և վնասվածության մակարդակից, որի վերանորոգման ծախսերի վերաբերյալ հաշվարկներն իրականացվել են քաղաքաշինության կոմիտեի կողմից։ Ըստ այդմ, ցածր 1 քառակուսի մետրի համար 6600 դրամ, առավելագույնը 1.200.000 դրամ, միջին 1 քառակուսի մետրի համար 14.900 դրամ, առավելագույնը նորից 1.200.000 դրամ և բարձր 1 քառակուսի մետրի համար 24.800 դրամ, առավելագույնը նորից 1.200.000 դրամ։ Այս բաղադրիչով աջակցություն տրամադրվելու է շուրջ 150 տնտեսվարողի, որի ընդհանուր գումարը կազմելու է մոտ 140.000.000 դրամ։ Բաղադրիչ 2-ից կախված տնտեսվարողի 2023 թվականի համար պետական բյուջե վճարված հարկերի չափից, որի վերանորոգման ծախսերի վերաբերյալ հաշվարկներն իրականացվել են արդեն պետական եկամուտների կոմիտեի կողմից։ Նորից ցածր 23 թվականի հարկերի չափով վերադարձ ԱԱՀ կամ շրջարկ, եթե ցածր է, ապա 50% կամ նվազագույնը 200.000 դրամ, առավելագույնը 5.000.000 դրամ։ Նշեմ, որ ինչու ենք 200.000 դրամ շեմ դրել, որտեվ կան միկրոձեռնարկատիրության տակ գտնվող տնտեսվարողներ, որոնք պարզապես հարկ չեն վճարել, օբյեկտիվոր են, որովհետև մեր օրենսգիրքն է հարկային այդպես, բայց մենք այնուամենայնիվ իրենց տնտեսական գործնեության վերականգնման համար 200.000 դրամ գումար տրամադրում ենք։ Միջին
2023 թվականի հարկերի չափով վերադարձ ԱԱՀ կամ շրջարկ, այս դեպքում 70% եւ նվազագույնը 200 000 դրամից առավելագույնը 10 միլիոն դրամ եւ բարձր։ Այս դեպքում 2023 թվականի հարկերի չափով վերադարձ 100% չափով նորից նվազագույնը 200 000 դրամ, առավելագույնը 15 միլիոն դրամ։ Բաղադրիչ 2-ով նորից մոտ 150 տնտեսվարողի ենք աջակցություն տրամադրելու եւ ընդհանուր գումարը կազմելու է այս դեպքում արդեն մոտ 150 միլիոն դրամ։ Ծրագրով նախատեսված աջակցությունը տրամադրվում է Էկոնոմիկայի նախարարության միջոցով։ Աջակցություն ստանալու համար տուժած տնտեսվարողները դիմում են ներկայացնելու Էկոնոմիկայի նախարարություն սկսած սույն թվականի օգոստոսի 25-ից մինչև հոկտեմբերի 15-ը։ Ավելացնեմ, որ դիմումները ընդունվելու են Էկոնոմիկայի նախարարության էլեկտրոնային փոստին, secretariat@mineconomic.am, այլ կերպ ասած, Լոռու կամ Տավուշի մարզերից Էկոնոմիկայի նախարարություն այցելելու անհրաժեշտություն չկա։ Ծրագրի շրջանակներում, ինչպես արդեն նշեցի, ընդհանուր մոտ 300 միլիոն դրամ աջակցություն կտանք եւ ծրագրի նպատակն է այս աջակցության միջոցով թեթեվացնել տուժած տնտեսվարողների ֆինանսական բեռը եւ նպաստել տնտեսվարողների բնականոն գործնեության վերականգնմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Պապայան, հիմա եկեք մի քիչ ավելի լավ փորձենք հասկանալ։ Մենք նախ անդրադառնում ենք տարածքին եւ գույքագրել ենք եւ 3 տիպի տուժածություն ենք առանձնացրել՝ ցածր, միջին եւ բարձր։ Եվ հիմա ըստ այս գնահատականի քառակուսի մետրին տալիս ենք ինչքան։ Պարոն վարչապետ, եթե ցածր է 1 քառակուսի մետրի համար 6600 դրամ, միջինի դեպքում 14900 դրամ, բարձրի դեպքում 24800 դրամ, այս հաշվարկը, այսպես կոչված պրոֆեսիոնալ հաշվարկ է եւ արվել է քաղաքաշինության կոմիտեի կողմից։ Իսկ առավելագույն թիվ ունենք այս դեպքում։ Բոլոր դեպքերում առավելագույն հատուցումը տարածքի մասով 1 միլիոն 200 000 դրամ է։ 1 միլիոն 200 և բարձր եւ ցածր միջին եւ այո, որովհետեւ իրականում այնտեղ մենք ունենք մեծ շինություններ, որոնք մասնակի կամ դրանց մի մասն է միայն վնասվել եւ մեր օրինակ մեկ օրինակ բերեմ, հանրախանութ կա, այնտեղ ինքը երահարկ է եւ այդ հանրախանութի առաջին հարկի մի մասն է միայն վնասվել, այսինքն մենք բայց հիմա այդ հանրախանութում ես եղել եմ, չէ՞, եղել եմ, չէ՞, այդ հանրախանութում, ասենք այդ հանրախանութը միասնական իրավակազմակերպական ձև ունի, բայց դրանից բացի մարդիկ տարածքում վարձակալել են։ Այդ գումարը ու մենք տալիս, ուն տալիս ենք սեփականատիրոջ։ Շատ լավ։ Հիմա անցնենք հարկերին։ Հարկերի մասով էլի ունենք ցածր, ի՞նչ նշանակում ցածր, ցածր հարկ, դա ի՞նչ նշանակում։ Պարոն վարչապետ, եթե տնտեսվարողի գործնեությունը քիչ է դուժել, մենք իրեն էլի տուժածության մասին ենք խոսքը։ Այո, տուժածության մասին ենք խոսքը։ Եվ ոչ թե ցածր հարկեր վճարելու։ Ոչ, տուժածության մասին ենք խոսքը, դուք ճիշտ եք, եւ բայց հարկերը կապ ունեն։ Եթե քիչ հարկ է վճարել, քիչ փոխհատուցում է ստանալու, շատ հարկ է վճարել, բնականաբար շատ այդ թվում չի տասնի։ Լավ, քիչ տուժելա, բայց շատ հարկեր ա վճարել, ինչքան ա ստանալու։ Եթե քիչ տուժել է, բայց շատ հարկ է վճարել, ապա 200 000-ից մինչև 5 միլիոն դրամ։ Եթե շատ է դուր դեպքում ինքը 5 միլիոն դրամ Եթե իր ավելացված իր կողմից վճարված ավելացված արժեքի հարկի կամ եւ կամ շրջանառության հարկի գումարը օրինակ 10 միլիոն դրամ է կազմել, ապա դրա 50%-ը, քանի որ ինքը քիչ է։ Այսինքն մենք 50%-ն ենք տալ։ Այսինքն ցածր տուժածներին տալիս ենք վճարված հարկի 50%։ Այո։ Բայց ոչ ավել քան 5 միլիոն դրամ։ Պարզ է։ Միջին դեպքում տալիս ենք Միջինի դեպքում 70%-ը, բայց ոչ ավելի։ Վճարված հարկի 23 թվականին վճարված հարկի 70%։ Այո, ԱՀ-ի կամ եւ կամ շրջարկի 70%-ը, բայց ոչ ավել 10 միլիոն դրամ, եւ եթե բարձր տուժվածություն ունի, ապա 100%-ը, բայց ոչ ավել 15 միլիոն դրամ։ Կարծում եմ նորմալ է, եւ այս հերթական դեպքն է, որ մենք գալիս եւ կանգնում ենք մի իրավիճակի առաջ, երբ որ իհարկե նախորդ դեպքն էլ կարծում եմ այդքան էլ լավ առիթ չէր, երբ որ մենք շատ կոնկրետ կարող ենք մատնացույց անել, որ երբ որ մեր սիրելի հայրենակիցներին հորդորում ենք վճարել հարկերը, չունենալ ստվերային շրջանառություն, դա նման դեպքերի համար է, որտեղ դուք հիշում եք COVID-ի ժամանակ, թե
ինչ իրավիճակներ եղան, երբ որ մենք ասում ենք մարդու աշխատավարձի ինչ որ մի բաժինն է, ինչ որ մի չափ հետ ենք վճարում, մարդիկ ասում են ոնց, մենք ստանում ենք 1 միլիոն դրամ աշխատավարձ, իսկ դուք մեզ տալիս եք ուրիշ աշխատավարձի գումար, մենք ասում ենք դուք ստանում եք այնքան աշխատավարձ, ինչքան հայտարարագրում եք, եւ հետեւաբար պատճառահետևանքային կապը այստեղ շատ ուղիղ է, եւ ես չգիտեմ այս աջակցությունից ստացող քանի տնտեսվարող մասնավորապես հարկերի մասով իրեն տրվող աջակցությունը կհամարի արդարացի, որ մասը չի համարի արդարացի, բայց կարծում եմ, որ միանշանակ արդարացի է, որ մենք դա կապում ենք վճարված հարկերի հետ, որովհետև հարկերը պետական բյուջեին հավաքագրվում են նաև նրա համար, որ իհարկե Աստված մի արածց է, նման ճգնաժամային իրավիճակների դեպքում կառավարությունը եւ հանրապետությունը աջակցություն ցուցաբերելու հնարավորություն ունեն։ Այս է այն դեպքն, երբ որ շատ կոնկրետ է, երբ որ մենք մարդկանց ասում ենք, որ գիտեք, այդ վճարած հարկերը մի ընկալեք, որպես ձեր աշխատած գումարը ուրիշին տալու պրոցես, այլ ընկալեք որպես ձեր մի գրպանից հանել, մյուս գրպանը դնել։ Հիմա այն տնտեսվարողները, ովքեր 100% ովքեր այս աջակցությունը ստանալու են այնքանով, ինչքանով իրանք մի գրպանից հանել են եւ դրել են մյուս գրպանը կոպիտ ասած սև օրվա համար։ Եվ սա կարծում եմ շատ արդարացի եւ կարեւոր մոտեցում է։ Իհարկե ծրագրերը միշտ էլ մենք երբեք ենք անխավարկածով չենք եղել, որ մեր ընդունած որոշումներն ու ծրագրերը իդեալական են, կատարյալ են, իհարկե կլինեն արձագանքներ, մենք այդ արձագանքները կդիտարկենք եւ ծրագրի պրակտիկ ընթացքը լավարկելու մասին կմտածենք։ Ես մտածում էի նաեւ, թե մենք ինչքանով ենք կարող գործել, ըստ էության համարյա 3 ամիս անց ենք մենք այս որոշումը կայացնում, բայց նաեւ դժվարությունը, դե մենք չեմ կարող ասել, թե մենք ամենահնարավոր մեծ արագությամբ ենք աշխատում, բայց մյուս կողմից էլ օբյեկտիվ խոչընդոտներ կան, այդ թվում, որ այդ ամենը հաշվառելու եւ տեղում հասկանալու, որովհետեւ շատ դեպքերում մենք այստեղ այս դահլիճում բանաձև ենք ընդունում, ասում ենք, վայ, այսինչ լավ բան արինք, հետո գնում ենք տեսնում, տեղում այդ բանաձևը չի աշխատում։ Այս դեպքում մենք գնացել ենք, փորձել ենք տեղում իրադրությանը ծանոթանալով դուրս բերել բանաձևը եւ հետո բերել կառավարության նիստ։ Հիմա մեր խնդիրն է, որ հնարավորինս արագ մենք այս աջակցությունը տեղ հասցնենք, պետք է մարդկանց նաև Ալավերդի համայնքի տեղական ինքնակառավարման մարմինները, մարզպետան, նախարարությունը օգնեն, որ մարդիկ դիմումները, ձևաթղթերը պատշաճ ձևով լրացնեն եւ հնարավորինս արագ ստանան այդ աջակցությունները։ Խնդրեմ, կան այդ դիտարկումներ, պարոն Ղազարյան, դուք տեղից մենք այն օրը, որ հանդիպել էինք, որոշակի հարցեր կար, հիմա ինչքանով ենք այդ հարցերը հասցեագրել։ Շնորհակալություն մեծ արգո պարոն վարչապետ, նախ օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր գլխավորությամբ կառավարությանը արագ արձագանքելու առաջին իսկ օրվանից եւ մեծ օգնություն ցուցաբերելու աղետի գոտու ազգաբնակցությանը։ Պարոն վարչապետ, ամբողջովին Փաթեթը ուսումնասիրված է, ես երբ որ ձեզ զեկուցեցի, նույնությամբ հիմա պահպանված է փաթեթը, ընդամենը հավելյալ անհրաժեշտություն կլինի որոշակի տնտեսվարողների հետ կապված, երբ որ համադրում իրականացվի հարկերի տուժած վնասների այդ համադրումից հետո, միգուցե մի քանի տնտեսվարողների հետ կապված լրացուցիչ անհրաժեշտություն լինի քննարկելու։